Բարև ձեզ, այս հոլովակում կներկայացնենք, թե ինչպես կարելի է ՀԾ-Վաճառատեղ համակարգում Excel ֆայլի միջոցով խմբային ներմուծել ապրանքների տեղեկատուն, խուսափելով ամեն ապրանքը հատ-հատ մուտքագրելուց։ Excel-ից ներմուծման համար մշակված են հատուկ ֆայլեր, որոնք կարելի է բացել օգնություն բաժնից, ներմուծման ֆայլեր հրամանով։ Այս ֆայլերը շատ հարմար են օգտագործել հատկապես համակարգի շահագործման սկզբնական փուլում, երբ անհրաժեշտ է մեծ ծավալի տվյալներ մուտքագրել պահոց։ Ապրանքների տեսականին ներմուծելու համար օգտագործվում է Goods Export to XML ֆայլը։ Բացենք այն։ Ցուցադրվող սյուները համընկնում են համակարգում ստեղծվող տեղեկատուի դաշտերի հետ։ Դեղին սյուները պարտադիր լրացվող դաշտեր են, կանաչ սյուները լրացվում են ըստ անհրաժեշտության։ Յուրաքանչյուր սյան վերնագրի մեկնաբանության մեջ նշված է դաշտի նշանակության ու լրացման ձևի մասին տեղեկություն։ Մաքրենք ցուցակը և լրացնենք մեր ապրանքները։ Անհրաժեշտ դաշտերը լրացնելուց հետո սեղմենք արտահանել XML կոճակը։ Պահպանենք այն որևէ թղթապանակում, օրինակ դեսքթոփին։ Վերադառնանք գլխավոր էջ և ադմինիստրատորի գործիքներ բաժնից սեղմենք ներմուծել տվյալներ հրամանը։ Բացել կոճակի միջոցով ընտրենք մեր ֆայլը, միացնենք դրոշակը և սեղմենք ներմուծել։ Երբ ներմուծման գործընթացն ավարտվի, համակարգը կբերի հաղորդագրություն ներմուծումը բարեհաջող կատարելու մասին։ Ներմուծման ընթացքում սխալներ առաջանալու դեպքում համակարգը կբերի սխալի մասին հաղորդագրություն, որոնց մանրամասները կցուցադրվեն մանրամասն էջում։ Փակենք պատուհանը և թարմացնենք ապրանքներ տեղեկատուն։ Այսպիսով ներկայացրեցինք ՀԾ-Վաճառատեղ համակարգում ապրանքներ տեղեկատուի Excel-ից ներմուծման հնարավորությունը։